Բարև ձեզ։ Առողջություն հաղորդաշարի հերթական թողարկմամբ այսօր մենք արծարծում ենք ակնային եւ տեսողական խնդիրներից ձեռբազատման ամենաարդյունավետ եւ անսխալ տարբերակները։ Այս հարցում մեզ այսօր օգնում է ճանաչված, սիրված եւ շատ գեղեցիկ երգչուհի Լայանան։ Երիտասարդ բազմակողմանի զարգացած դերասանուհի, ոճաբան, դիզայներ, ընթերցասեր, խոհարար եւ ամենակարևորը կայացած երգչուհի Լիանա Թևոսյանը, ով վերջին տարիներին հանդես է գալիս Լայանա բեմական անվամբ, ավարտել է Կոմիտասի անվամբ Պետական կոնսերվատորիայի ջազ էստրադային բաժինը, ինչպես նաև կինոյի եւ թատրոնի պետական ինստիտուտի դրամատիկ թատրոնի ռեժիսորական եւ դերասանական բաժինները։ 2003 թվականից 10 տարի եղել է Գոհար սիմֆոնիկ նվագախմբի մեներկչուհի։ Շրջագայել է համերգներով ամբողջ աշխարհով, ձեռք բերելով անգնահատելի փորձ, որը եւ մեծապես ազդել է նրա ձևավորման ու կայացման վրա որպես անհատի եւ երգչուհու։ Այդպես է պնդում ինքը Լայանան։ Սակայն որպես անհատի անհրաժեշտ էր նախ եւ առաջ դիտարկել նրա առողջությունը, որի նկատմամբ վերաբերմունքը եւս բացահայտում է երգչուհու կերպարի թաքնված կամ ոչ այնքան ակնառու կողմերը։ Ես կարծում եմ, որ մեր վարած կենսակերպը այդքան էլ առողջարար չի կարող լինել։ Լիանա Թևոսյան, 27 տարեկան, վնասակար սովորություններ չունի, գանգատվում է տեսողությունից։ Երեկոյան ժամերին սնվում եմ, շատ ուշ քնում եմ եւ շատ ուշ արթնանում եմ։ Բնավորությամբ շատ հանգիստ է Լայանան։ Դեպրեսիվ կարող է տանել, բայց ներքուստ։ Չնայած, որ դա այդքան էլ լավ չի, որովհետեւ ամեն ինչ ներսում տանելը այդ կարա բերի իրան առողջական չոր խնդիրների, կարծում եմ։ Երևի թե միակ խնդիրը նրա աչքերի հետ կկոցելն է, որովհետև շատ հաճախ կկոցում է աչքերը, եւ կարծում եմ, որ տեսողության խնդիր կա, ինչը կարող է հղիության ընթացքում վատ անդրադառնալ։ Ես ճիշտ եմ տնօրինում իմ ժամանակը եւ ազատ ժամանակը միշտ տրամադրում եմ լողավազանին, սպորտզալին կամ պարզապես մեր շան հետ զբոսնելուն, որը նույնպես առողջարար է։ Ոչ ծխում է, ոչ խմում է, ինքը ամեն ինչին շատ լավ հետևում է, որ իր առողջությունը լինի լավ։ Ինչպես գիտեք, ակնային հիվանդությունները եւ տեսողական շեղումները կարող են լինել իձնե եւ ձեռքբերովի, ներքին եւ արտաքին բազմաթիվ պատճառներից, օրինակ, անառողջ կենսակերպից, վնասակար սովորություններից, իհարկե միկրոէլեմենտների եւ վիտամինների անբավարարությունից, բազմաթիվ վիրուսներից, վարակներից, ներքին հիվանդություններից եւ մի շարք այլ խնդիրներից ելնելով։ Այս ամենի արդյունքում մեր ստացած արդյունքները ամենևին էլ պատահական չթվացին։ Այսպես ուրեմն, պարզվեց, որ բնակչության 90%-ը ունի ակնային խնդիրներ եւ իհարկե տեսողության շեղումներ, 50%-ը դիմողներից ունի արդեն վիրաբուժական եւ բուժական միջամտությունների անհրաժեշտություն։ Լայանա, քո առողջական գանգատների պատճառները որոնք են ըստ քեզ։ Երևի դա ինչ-որ ստրեսից կամ հոգնածությունից կամ դա էլ արդեն ընթացքում կպարզենք կամ զուտ տեսողական առանձնահատկություն։ Կարող է, մայրս ճիշտ ասած մի քիչ վատ է տեսնում, եղբայրս էլ ունի խնդիրներ, բայց չեմ կարծում, որ ժառանգական բան լինի։ Իսկ նախկինում երբևէ եղել է, որ ակնոց կրես կամ տեսողության հետ խնդիր ունես։ Որպես այդպեսին երկար չեմ կրել ակնոց, այսինքն այո, դուրս են կրել ակնոցը, ես կրել եմ, երբ որ ինձ պետք է եկել, բայց հետո, չգիտեմ, ինչ որ անտեսեցի եւ կարծեցի։ Կարծում ես պատճառները որոնք են, անհարմարավետություն էր պատճառում ակնոցը, թե պարզապես որպես աղջիկ, հա, երիտասարդ օրիորդ մտածում ես, որ պետք չի ակնոց կրել։ Գիտեք, մի պահ ինձ թվաց, որ այդ ակնոցը ոնց որ ինձ չի հերիքում, կոպիտ ասած, չգիտեմ, սկսեցի ինչ-որ հարմար չէր ակնոցը։ Չէ, բացի այդ էլ, որ սիրում եմ, որ աչքերս միշտ բաց լինեն։ Իսկ այդ դեպքում արևային ակնոցի հանդեպ ինչ վերաբերմունք։ Շատ դրական ու շատ եմ սիրում, աքսեսուար էլի որպես ուղղակի զուտ։ Պաշտպանվել է արևի ճառագայթներից, դա հաշվի չեն կառնում, պարզապես որպես աքսեսուար։ Չէ, եթե այդ պահին ուզում եմ, կրում եմ եւ բայց զգում եմ, որ արևային ակնոցով էլի դժվարություններ ունեմ, դրա համար երբեմն էլի չեմ կրում, որովհետեւ որ կկոցում եմ, արևային ակնոցն էլ բնականաբար ավելի մուգ գույնի, չէ, ինչ որ մուգ գույն ունի ու դժվարանում եմ արդեն։
Մեր այսօրվա հանդիպման ընթացքում իհարկե խորհուրդներ կհնչեն ճիշտ արևային ակնոցի ընտրության առումով, ինչպես նաև առհասարակ տեսողական խնդիրների եւ շեղումների շտկման նպատակով։ Այսուհանդերձ այս բանից ես ուզում եմ ասել, որ հատկապես մեր երկրում լեռնային գոտիներում հարկավոր է ակնոց կրել արևային մշտապես եւ ամռան եւ ձմռան ամիսներին, որովհետեւ դա ուլտրամանուշակագույն ճառագայթներից կպաշտպանի, բայց թերևս պետք է ընտրել ճիշտ տարբերակով, որտեղ սխալ ընտրած նույնիսկ արևային ակնոցը կարող է եւս վնասներ հասցնել։ Շնորհակալություն, նկատի կառնենք եւ գնանք բժշկի հետ գնացիք։ Աչքերը մշտապես պետք է պաշտպանենք արևային ճառագայթներից, սակայն այսօրվա արևային ակնոցների լայն ընտրանու պարագայում շատ հեշտ է կատարել սխալ ընտրություն, դրանով իսկ վնասել աչքերին եւ տեսողությանը։ Օրինակ, մեր բնակլիմայական պայմաններում հարկավոր է մարդիկ մեծապես օգտվեն հիմնականում միջինից մուգ եւ կանաչ ու մոխրագույն գույների երանգները։ Սա նշանակում է, որ սրանք առավելագույնս են պաշտպանում ձեր աչքերը արևային ճառագայթներից, նպաստում են տեսողության սրությանը եւ իհարկե չեն խեղաթյուրում իրական պատկերների գույները։ Նաեւ այս տարի հատկապես կարող եք օգտվել հայելանման ապակիներով ակնոցներից։ Այս դեպքում լույսը բեկվում է հայելու միջոցով իհարկե։ Իդեպ այն վերջերս համարվում է նորաձև։ Անշուշտ որակյալ են համարվում ապակի ակնոցները, որոնք կարող են կրել մեծահասակները, ելնելով կոտրվելու դեպքում անվտանգության ցուցանիշներից։ Իհարկե, երեխաների դեպքում սրանք արգելված են։ Ինչևէ, անցնենք առաջ եւ անդրադառնանք շրջանակներին։ Դրանք պետք է լինեն բժշկական տեսանկյունից հնարավորինս մեծ եւ իհարկե կորացված անկյուններից, որպեսզի աչքը պաշտպանվի բոլոր կողմերից։ Իդեպ, արևային ակնոց անհրաժեշտ է կրել շուրջ տարի եւ նույնիսկ լողավազանում գտնվելու ժամանակաշրջանում, եթե իհարկե այն բացօթյա է։ Հարգելիներս, իսկ եթե արևային ակնոցից դուք լարվում ու հոգնում եք, այն խեղաթյուրում է իրական պատկերները, դրանց չափսերն ու ձևերը կամ առաջանում են անցանկալի այլ զգացողություններ, ապա շտապեք նետել դրանք դեն, քանզի արդեն վնասում են ձեր տեսողությանը։ Իդեպ, մուգ երանգների սխալ ընտրած կամ անորակ ակնոցը ել ավելի շատ է վնասում ձեր տեսողությանը, քանզի ակնաբբերը կորցնում են բնական ռեակցիան պաշտպանվելու եւ այդպիսով չեն նեղանում։ Արդյունքում լայն ակնաբբի պարագայում այն կլանում է ճառագայթների ամբողջ վնասակար սպեկտրը։ Իսկ հիշեցնեմ, որ արևի ճառագայթներից առաջացող վնասները աչքերին եւ տեսողությանը լինում են հիմնականում անդառնալի եւ նույնիսկ առաջացնում են կուրություն։ Այլ օգտակար եւ շատ հետաքրքիր տեղեկությունները աչքերին եւ տեսողությանը վնասող եւ միևնույն ժամանակ նպաստող միջոցների մասին կլսեք բժիշկներից, ովքեր էլ կբացահայտեն, թե ինչ պատճառներից է Լայանայի մոտ առաջացել նման գանգատ։ Ես լսում եմ ձեր։ Ալլա Հովանեսյան, Քանաքերձեթուն բժշկական կենտրոնի ակնաբուժական ծառայության ղեկավար, բժշկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր։ Ձախ աչքս անդադ խաղում է, դե ժողովրդական լեզվով ասած բոլորս մեն լավ է, որ ձախ աչքը խաղում է, բայց ես զգում եմ, որ ինչ-որ բան այն չէ, մանավանդ որ տեսողության հետ խնդիր ունեմ, ոչ այդքան մեծ, բայց հեռուն նայելու համար միշտ աչքերս կկոցում եմ։ Կուզենայի հեռուստատեսությամբ ասեի, որ հաճախ մարդիկ նեղանում են ինձանից, որ չեմ բարևում կամ ձեռքով են անում, անկեղծ չեմ տեսնում։ Դե ուրեմն մենք աշխատենք, ձեր տեսողությունը լավացնենք, որ բարևեք։ Եմ բոլոր նրանցից ում որ չեմ բարևել, չկա ինչ որ հատուկ միտում, հա, դա անելու պարզապես հանրային հայտարարում եմ, բայց ես զգում եմ, որ աչքը շատ լարված է, ինձ խանգարում է դա ու արդեն ինձ թվում է ես աչքի ճնշում ունեմ, ինձ թվում է։ Հարգելիներս, հիշեցնեմ, որ ներակնային բարձր ճնշման պարագայում նախ եւ առաջ անհրաժեշտ է շղթել գլաուկոմա կոչվող չարաբաստիկ հիվանդությունը, որը բերում է հիմնականում անվերադարձ կուրության։ Սա նշանակում է, որ մարդիկ պետք է անցնեն հետազոտություն չափել ներակնային ճնշումը։ Իդեպ, ներակնային ճնշման բարձրացումը կարող է արտահայտվել սրտխառնոցով, աչքում ցավերով, գլխացավերով, փսխումով, ինչպես նաև կարող են ցավեր լինել նույնիսկ սրտի կողմում կամ որովայնում։ Այս ընթացքում իհարկե վնասվում է տեսողությունը, այն դառնում է մառախլապատ, աչքերի առջև զարգանում են գունավոր շրջանակներ եւ լինում են բազմաթիվ այլ նախանշաններ։ Նույնիսկ հնարավոր է, որ որևէ կերպ այս հիվանդությունը չարտահայտվի թեև եւ իրականում գոյություն ունենա։ Այսպես ուրեմն նման գանգատները հիմնականում զարգանում են գելարվածությունից հետո կամ եթե մարդը ասենք շատ հեղուկ է ընդունել։ Նույնիսկ փորձում են ակնաբիբը լայնացնել դեղորայքով, ինչպես նաև եթե մարդը հնարավորինս երկար գտնվել է կամ մութ սենյակում կամ ասենք գլուխը կախած առաջարկված դիրքում։ Հնարավոր է նաև նպաստող բազմաթիվ այլ պատճառներ եւս։ Լսենք մասնագետին։
Ինձ թվում է, որ դուք ունեք կարճատեսություն, ճնշումն էլ կստուգենք իհարկե, դա իհարկե նման չի ճնշման աչքի։ Հուշենք, հա, ճնշման դեպքում ինչեր կարող էին լինել, որպեսզի եւ լայանային բաժին։ Ճնշման համար կարող էր ընդհանրապես բողոքներ չլիներ, կամ եթե լիներ բողոքներ, մի թեթև ծանրություն աչքերի, կարող էր տեսողությունը մարախնապատ տեսողություն լիներ իրեն մոտ ժամանակ առ ժամանակ։ Գիտեք, կա այդ ծանրությունն էլ կա։ Ամեն ինչ կստուգենք։ Հեռուն նայելիս կկոցում են աչքերը, սա ինչի նշան կարող է լինել կամ կկոցել է ինչի հնարավորություն է։ Արդեն սովորություն է դառել։ Հեռուն նայելուց եթե կկոցում են, դա փաստորեն ինքը իրեն կոպերով մի փոքրիկ նեղացնում է բբերը եւ մի փոքրիկ եղջրենու վրա ազդելով օպտիկական այդ օպտիկան է փոխվում, որ այդ կարճատեսության կամ ասիգմատիզմի ժամանակ պատկերը գնա ավելի հստակ ցանցենու վրա։ Շատ հետաքրքիր մեկնաբանես, որովհետև մի աչքս ավելի լավ է տեսնում, մյուսը ոչ, ու տենց որ կկոցում եմ, ինչ որ բալանսի եմ բերում, կարողանում եմ տեսնել, բայց միևնույն է դեմքերը, շատ մարդկանց դեմքեր չեմ տեսնում։ Դա ռիֆրակցիայի խնդիր է։ Ռիֆրակցիա մենք կստուգենք, ռիֆրակցիան արդեն շտկելու համար տարբեր ճանապարհներ կան, տարբեր եղանակներ կան, ճշտենք, տեսնենք արդյոք այդպիսին է, հետո նոր արդեն կորոշենք ինչով կարող ենք օգտակար լինենք ձեզ։ Իսկ գանգատները որքան ժամանակի որ կան, մանկական հասակում չի եղել որևէ խնդիր։ Ինձ թվում է թատերական ինստիտուտում սովորելու ժամանակ շատ էի պարկած կարդում, միգուցե դա էլի ուղղակի ասում են մեծերը, բայց կա, որ ասենք գիշերվա ժամերին պարկած կարդալը հոգնեցնում է աչքերը, ու այդպես, նույնիսկ գնացի ստուգեցի, ակնոց նշանակեցին եւ այլն, բայց չդրեցի, չգիտեմ, ոչ թե անլուրջ եմ վերաբերվում, այլ մի տեսակ չհավատացի, որ կանցնի։ Անկասկած, պարկած դիրքում կարդալը կամ համակարգչի հետ տևական հարաբերվելը եւ առհասարակ ցանկացած տեսակի տեսողական լարվածություն մոտ տարածության վրա իհարկե վնասակար են։ Այս դեպքերում հարկավոր է գոնե յուրաքանչյուր ժամը մեկ անգամ 5-ից 10 րոպե տևողությամբ փորձել նայել հեռուն, օրինակ պատուհանից դուրս նայել, գտնել հորիզոնում որևէ կանաչ կետ եւ ուսումնասիրել այն, կամ ասենք հաշվել աստղերը երկնքում եւ այլն եւ այլն։ Այս ամենը նշանակում է, որ սա ակնային ամենաարդյունավետ եւ պարզ մարզանքն է։ Այլ կերպ ասած, միայն տեսողությունը հանգստանում է հեռուն դիտելիս։ Սա նշանակում է, որ դու կարող եք կիրառել այն առօրյայում, սակայն առօրյայից ելնելով մեր խնդիրները այսքանով չէին ավարտվում։ Մասնագետը ուշադրություն դարձրեց եւս մեկ խնդրի, որը համատարած կիրառվում է հատկապես կանանց եւ աղջիկների շրջանակներում, այնպես որ ուշադրություն եմ հրավիրում բոլոր նրանց, ովքեր օգտագործում են դեկորատիվ կոսմետիկ միջոցներ։ Ես միշտ ասում եմ, մանավանդ որ ջահել աղջիկներն են գալիս իմ մոտ, ես շատ միշտ զգուշացնում եմ, որ աչքը ներսից քսելը դա վնասակար է։ Մակիաժի մեկ ուրիշ ձևերն է պետք ընտրել, բայց աչքը քսել ներսից, դա հետագայում բերում է բավականին լուրջ տհաճ զգացմունքների։ Բժշկին չհավատացինք եւ չարեցինք նշանակումները։ Այս սա ինչ գաղափար է։ Բնակչության խնդիրն է եւ բժշկի խնդիրն է եւ մեր ընդհանուր առօրյայի խնդիրն է, որովհետեւ բոլոր դեպքերում եկեք համաձայնվենք, որ բժիշկն էլ մարդ է։ Ընտանիքը ունի իր ծանրությունները ունի, իր առօրյան ունի։ Մի քիչ պետք է հասկանանք մենք բժիշկներին, որպես հիվանդ, որ գալիս ես բժշկի, այո, նա քեզ պետք է լիովին լսի, պետք է հնարավորինս դա պսիխոլոգի հարց է, նա պետք է հասկանա քո ամեն ինչը։ Բայց ցավոք սրտի բժիշկին էլ հասկանանք, որտեղ բժիշկը շատ կարճ ժամանակ ունի հիվանդին լսելու։ Հիվանդը գալիս է սկսում է ախնիներից սկսած պատմա, ժամանակ չունես լսելու, չես կարող ասել թե կարճ կապի, պետք է լսես։ Մեկը, երկուսը, երրորդը բժիշկն էլ մարդը նյարդայնանում է, կարող է ինչ որ դեմքի արտահայտությամբ բան անի, բայց ես դա չեմ արդարացնում բժիշկներին։ Բայց մի քիչ ուզում եմ ոնց ասեմ, դիմել բնակչությանը, որ դուք էլ պետք է մի քիչ մեղ մոտենաք, որտեղ բժիշկ, այս վերջերս բժիշկի անունը շատ գցեցին։ Ինչ որ մի առանձին դրեցինք կաստա բժիշկ, եւ դա արդեն ճակերտավոր այդ բժիշկը։
Այսպիսով մարդիկ չհավատալով պրոֆեսիոնալներին հաճախ վնասում են իրենց ինքնաբուժություններով, հեքիմների միջամտություններով, ինչպես նաև բոլոր այն դեպքերում, երբ վաճառասրահներից, այդ թվում եւ օպտիկական ձեռք են բերում ակնոցներ, որոնք կամ չեն կարողանում հետագայում կիրառել, կամ էլ կիրառելու դեպքում պարզապես վնասում են իրենց տեսողությանը։ Քանզի թվացյալ լավացած տեսողության պարագայում նրանք կորցնում են ժամանակ եւ օրգանիզմի ներուժը, նվազագույն միջամտություններով եւ հնարավորություններով օգնելու սեփական օրգանիզմին պայքարել խնդրի դեմ եւ հաղթահարել այն։ Հնարավոր է տեսողական խնդիրները լուծել բազմաթիվ եղանակներով, օրինակ կոնտակտային ոսպնյակներով, վիրահատություններով, այդ թվում եւ լազերային վիրահատություններով եւ իհարկե ակնոցներով։ Սակայն սրանցից յուրաքանչյուրը պահանջում է զուտ մասնագետի միջամտություն։ Միայն եւ միայն նրանց խորհրդով կարելի է դիմել այս կամ այն միջամտության օգնությանը։ Պրեսբիոպիկ ակնոցներ կան, որ հասակի հետ կարդալու համար է։ Առաջի ակնոցը, եթե մասնագետը ընտրի, այդ երկրորդ, երրորդը արդեն կարճ ժամանակամիջոցում դուք կարող եք գնել օպտիկաներից, կարող եք գնել, թեկուզ կարող եք սուպերմարկետներից առնել, եթե ունեք համարը ճիշտ պետք է ընտրվի։ Իսկ կարճատեսության ժամանակ եւ ասtigmatizmi ժամանակ դա արդեն անպայման պետք է անի մասնագետ։ Յուրաքանչյուր անգամ։ Յուրաքանչյուր անգամ, այո։ Մեր կյանքը, մեր առօրյան, մեր այս զբաղվածությունը, մեր ստրեսային վիճակները, դրանք բոլորը ազդում են առողջության վրա։ Բայց չմոռանանք, որ մենք էլ ենք ավելի զարգանում, ավելի ուշադիր լինում եւ բժշկին ավելի հաճախ հնարավորությունները ավելի շատանում են եւ դիմելու այդ կուլտուրան էլ է շատանում։ Հիմա արդեն ինչ-որ մի զանգված ունի ապահովագրություն, դա այնքան շատ լավ է։ Ցավոք սրտի այն խավը, որ ոչ մի բան հնարավորություն ժամանակ առ ժամանակ պետական ինչ-որ բաներ լինում են, ակցիաներ են լինում։ Հիմա տվյալ դեպքում, քանի որ դուք հիմա եք եկել, քաղաքապետի կողմից մեր հիվանդանոցում Երևան քաղաքի կանանց համար գործում է ակցիա։ Անկախ տարիքից Անկախ տարիքից, այո, կարող են դիմել, մենք նայում ենք, ճիշտ է հիմա շատ ծանր վիճակում ենք, շատերն են դիմում, բայց աշխատում ենք նորմալ անցկացնել այդ ակցիան։ Մարտի 8-ից մինչև ապրիլի 7-ը։ Դիմում են բոլոր տեսակի տեսողական ակնային խնդիրների պարագայում։ Այո։ Այսպիսով անցնենք բուն բժշկական զննմանը եւ հետազոտություններին, որոնք բարդանում են ըստ ընթացքում ենթադրյալ խնդիրների։ Լայանայի դեպքում առաջնային քննություններով գործընթացը չավարտվեց։ Գանգատները արդեն 3 տարի է ինչ կային, իսկ վերջին օրերին գումարվել էր նաեւ աչքի թրթռոցը, որը բժիշկը մեկնաբանեց գարնանը բնորոշ վիտամին B-ի անբավարարությամբ, հեշտությամբ շտկվող աշորայի հացի օգտագործումով։ Ինչևէ, Լայանան ամենևին ոչ սարսափելի, մոտ 70% տեսողության պարագայում խիստ գանգատվում է դրանից։ Ինչու՞։ Ինչ այլ պատճառներ կարող են հայտնաբերվել բժշկի որոշած եւ ընթացող հետազոտությունների արդյունքում։ Ավտորեֆրակտոմետրիա կոչվող համակարգչային տարբերակով եւս որոշված տեսողության ցուցանիշները համապատասխանում էին հենց նոր ստացված տվյալներին եւ առավել հստակեցրեցին ասtigmatizmi առկայությունը, որը մեր հերոսուհու դեպքում թերևս ֆիզիոլոգիական է, այսինքն ոչ հիվանդագին։ Հարգելի հեռուստադիտողներ, իսկ այս պահին ես ուզում եմ մեկնաբանել այսօր ամենահաճախ օգտագործվող տերմինները։ Այսպես ուրեմն, ասtigmatizmը դա լույսի ճառագայթի բեկումն է աչքի տարբեր առանցքներով։ Այն լինում է իծնե եւ ձեռքբերովի, հանգեցնում է հիմնականում շլության եւ լինում է ռեֆրակցիոն խանգարումների, այսինքն կարճատեսության կամ հեռատեսության հետ։ Ռեֆրակցիան իր հերթին լույսի բեկումն է մարդու աչքի օպտիկական համակարգում, իսկ կարճատեսությունը եւ հեռատեսությունը համապատասխանաբար վատ տեսողությունն են հեռու եւ մոտ տարածությունների վրա։ Այնուհետև հաջորդող հետազոտությամբ որոշվում են աչքերի օպտիկական ուժի առավելագույն ցուցանիշները, որոնց պայմաններում մեր մասնակիցը ներքևից կարդում է երկրորդ-երրորդ տողերը։ Համաձայն եք, ամենևին էլ վատ չէ։ Ապա ճեղքային լույսով դիտարկվեց մասնակցի աչքի առաջնային հատվածը, ակնահատակը, ցանցաթաղանթը, ակնագնդի ախտահարումների եւ տեսողության շեղումների առումով։ Դեռևս անհանգստացնող որևէ բան չի հայտնաբերվում Լայանայի մոտ, բայց նրան դեռ սպասում է աչքի ճնշման չափման գործընթացը, որի մասին նա խոսում էր մինչև այդ խորապես անհանգստացած։ Ցավազրկումից հետո այն եւս կատարվեց։
Առհասարակ, այս հետազոտությունը ցանկալի է կատարել 40 տարեկանից սկսած կամ նման գանգատների առկայության պարագայում, ապա հաճախականությունը կորոշի մասնագետը։ Այլ հետազոտությունները պետք է կատարվեին լայնացած ակնաբաբի պարագայում, ուստի անցանք այդ գործընթացի հերթական պրոցեդուրային։ Իդեպ, եթե մեր մասնակիցը ունենար աչքի ճնշում, ապա ակնաբի բդեղորայքով լայնացնելու ընթացքում նրա մոտ կսկսվեր ցավային նոպա։ Մինչդեռ, ինչպես տեսնում եք, մեր հերոսուհին բավականին լավ է իրեն զգում։ Կրկնակի ավտորեֆրակտոմետրիան ապացուցեց, որ տեսողության վատթարացումը Լայանայի մոտ ակոմոդացիոն սպազմից էր, թե ինչ է դա նշանակում, հետագայում կմեկնաբանի մասնագետը։ Սակայն դեռևս ցանցաթաղանթի շերտանկարի կարիք կար, մանրակրկիտ ուսումնասիրության եւ Լայանայի ակնային ու տեսողական, նաեւ հետագայում հնարավոր խնդիրների առաջացման ու բարդացման հաշվարկման համար։ Չէ՞ որ մեր մասնակիցը երիտասարդ կին է, ով դեռևս պետք է մայրանա։ Այսպիսով ցանցաթաղանթի շերտանկար կատարում են ցածր տեսողության դեպքում, այդ թվում եւ տարիքային փոփոխությունների, շաքարախտով հիվանդների, արյան բարձր ճնշում ունեցողների եւ այլն։ Քանզի հնարավոր է դրանով հայտնաբերել ցանցաթաղանթի ու նյարդաթելերի բոլոր շերտերում տեղի ունեցող փոփոխությունները, դրանց հաստությունը եւ այլն։ Ինչ կբացահայտի Լայանայի դեպքում այս հետազոտությունը դեռ կպարզենք բուժող բժշկից Ալլա Հովհաննիսյանից։ Մինչև այդ եւս մեկ հետազոտություն կատարեց մասնագետը, ապա եւ մեկնաբանեց ստացված բոլոր պատասխանները։ Տվյալները հաղորդել են եւ OCT են արել, դա տոմոգրաֆիան ցանցաթաղանթի, ասել են, որ շատ փոքր կարճատեսություն ունեք, 1-1.5 դիոպտրիայի կարճատեսություն ունեք, մի փոքրիկ սպազմ ունեք։ Սպազմը կապված է նրա հետ, որ երևի թե դուք համակարգիչով շատ եք օգտագործում համակարգիչը եւ երևի թե գիշերային պարկած վիճակում դա իհարկե առաջացնում սպազմ։ Բացի դրանից մի փոքրիկ ունեք բարակած ցանցերին, այս կարճատեսության ժամանակ դա հազվադեպ է լինում, դա ձեր ինդիվիդուալ աչքի կառուցվածքն է, ինչ կարող է խորհուրդ տալ, ես հույսով եմ դուք պետք է երեխա ունենաք։ Այդ հղիության ժամանակ պետք է անպայման OCT-ին մի անգամ եւս կրկնել եւ եթե տեսնենք, որ հղիության ժամանակ մի քիչ ավելի շատ է բարակել ցանցերին, այն ժամանակ մենք խորհուրդ կտանք, որ դուք երեխան ունեք կեսարան հատումով։ Դե դա մի քիչ տհաճ կլինի։ Այսինքն առանձին զուտ կարճատեսությունը հիմնավորում չէ, որպեսզի եթե լիներ բարձր կարճատեսություն, դա բարակած ցանցաթաղանթը նորմայի սահմաններում կլեր բարձր կարճատեսություն։ Բարձր կարճատեսություն ասելով ինչ թվեր են։ 6-7, բայց քանի որ մենք ունենք 1-1.5 եւ բարակ ցանցաթաղանթ, պետք է զգուշ լինել։ Եթե ավելի է բարակում, իհարկե այն ժամանակ ավելի ճիշտ կլինի կեսարյան հատումով ունենալ։ Բժիշկ նշում ենք սպազմ, ինչպես ենք ձերբազատվելու եւ ընդհանրապես էլ ինչն է նպաստում սպազմին, ինչ կարելի է չանել կենսակերպում փոփոխել, որպեսզի չլինի։ Համակարգիչը հասկանում ենք։ Սպազմին նպաստում է մոտիկ տարածության վրա աշխատանքը, աչքի աշխատանքը։ Դա պարտադիր չի համակարգիչ լինի։ Դա կարդալն է, ձեռագործանելն է, կարել է ամեն այն գործողությունը, որ մոտիկից է արում, դա կարող է առաջացնել սպազմ։ Նո համակարգիչը մի քիչ ավելի շատ, հեռախոսով այդ խաղերը խաղալը անընդհատ կամ հեռախոսով կինո նայելը, մոտիկ հեռուստացույց նայելը, հեռուստացույց պետք է նայել, հեռուստացույցի անկյունագույցի եռապատիկ տարածության վրա, եթե ենթադրենք 50 է, 1.5 մետր մինիմում պետք է նստել, եթե մի մետրանոց, հիմա մեծ են, ուրեմն 3 մետր հեռավորության վրա պետք է նայել։ Հաստորեն այս ամենը անպայման հանգեցնում է սպազմին, իսկ հետագայում էլ կարճատեսությանը, հատկապես եթե սա պարբերաբար կրկնվող գործընթաց է մանկական հասակում։ Մինչդեռ մեր երեխաները իրականում իրենց օրվա մեծ մասը զբաղեցնում են հիմնականում համակարգիչներով, հեռախոսներով, հեռուստացույցով, դասագրքերով եւ սեղանի պասիվ խաղերով։ Այս ամենը նշանակում է, որ մեր երեխաներին անհրաժեշտ է վերադարձնել բակային խաղերը եւ իհարկե սիրողական մարզաձևերը։ Իսկ վերադառնալով մեր մասնակցին, փորձում ենք այս պահին պարզել, թե մասնավորապես տեսողության շտկման որ եղանակին է նախապատվություն տալիս նա։ Կարծում եմ, որ եթե պետք է հեղիանամ երեխա ունենամ, դրանից հետո լազերային միջամտությունը ավելի ճիշտ կլինի։ Երևի թե կարող եք ունենալ եւ ակնոց, եւ կոնտակտային լինզաներ, ժամանակ երբ որ ակնոցները նույնքան էլ հաճելի չի։
կոնտակտային լինզաների քանակությունը եւ վարիանտները այնքան շատ են, որ դուք կարող եք ընտրել երկարատև հագնելու լինզաներ, կարճատև, այդ արդեն ձեզ մասնագետը խորհուրդ կտա, դուք կընտրեք։ Բժիշկ, միջանկյալ մեր շփումների ժամանակ ես նկատեցի, որ դուք սանտիմետրով ինչ-որ բան եք չափում, հա, Լայանայի դեպքում։ Մեկնաբանենք, սա ինչի համար էր կատարվում եւ ինչ կլինի, եթե չչափեն մարդիկ եւ նշանակվի ակնոց։ Դա դիստանցիան է որոշվում աչքի բբերի հեռավորությունը, դա պարտադիր է, որովհետև օպտիկը երբ որ պատրաստում է ակնոցը, ֆոկուսիրովկա է անում, այդ ֆոկուսը պետք է լինի այդ տարածության վրա։ Եվ մանավանդ կարճատես աչքերի ժամանակ եւ ասիգմատիզմ ունեցողների ժամանակ դա շատ կարեւոր է։ Պետք է ֆոկուսիրովկան ճիշտ լինի։ Եթե սխալ լինի, գլխացավեր կարող են առաջացնել, այդ սխալ ֆոկուսիրովկան, դա շատ կարևոր է։ Այստեղ սֆերան կես դիոպտրիայի սֆերա է, չնայած ինքը ունի 1.5 դիոպտրիայի կարճատեսություն, բայց կես դիոպտրիայով ինքը 100% տեսողություն ունի։ Այդ ակնոցները իրեն ցանկացած ժամանակ կոմֆորտի համար հեռու տեսնելու, դա պարտադիր չի, որ միշտ կրի, դա կրում եք հեռուստացույց նայելու ժամանակ, հեռու նայելու ժամանակ, կինոթատրոններում ձեր կոմֆորտը ապահովելու համար։ Բժիշկ, ես բավականին հաճախ նկատել եմ, որ եթե օրինակ 1.5 լինում է ցուցանիշը տեսողական, հենց այդպես էլ ընտրում են ապակին յուրաքանչյուր աչքի համար։ Մեծ պերիոդից հետո եք դուք ակնոցները։ Առաջի անգամ անպայման պետք է ի նկատի ունենալ հաճելիությունը, տենց ասենք, ակնոցի կոմֆորտ լինելը։ Այդ իսկ պատճառով սկզբնական հիմա մանավանդ պետք չի իրեն պարտադրել հենց 1.5-ը, որովհետև դա կարող է առաջացնել գլխացավեր։ Ակնոց նշանակելու ժամանակ բժիշկը չպետք է շտապի, այդ դա շատ կարևոր է։ Հիվանդը պետք է անպայման ինչ-որ մի քանի րոպե քայլի, օրինակ ես շատ ժամանակ առաջարկում եմ աստիճաններով իջնել բարձրանալ, որովհետև դա շատ մեծ ցուցանիշ է, այո, որովհետև իջնում է, չի կարողանում գլխապտույտը առաջացնում, հրաժարվում է, սրտխառնոց կարող է առաջանալ այդ ակնոցներից, երբ որ դնում ենք բարձր դիոպտրիայի ակնոցներ։ Եթե ինքը լավ է տանում, գրում ենք այդ ակնոցները։ Հետագայում կարող է մի 6-7 ամիս հետո կրելուց ինքը գա ասի, գիտեք, ինձ քիչ է այդ ակնոցները։ Ժամանակ տեսնելով այդ տվյալները մի քիչ էլ կարող ենք ավելացնել, բայց հենց մի անգամից վերցնել 1.5 տալ եւ պարտադրել, այս տարիքում չի կարելի։ Լինում են դեպքեր, այո, որ երեխաներին, փոքր երեխաներին պարտադրված, պետք է պարտադրել ինչ-որ այդ չափի ակնոցները, երեխան շատ շուտ է սովորում, բայց արդեն երբ որ մենք մեծանում ենք, արդեն պետք է ավելի շատ ուշադրություն դարձնել եւ հիվանդի հարմարեցության վրա, պարտադրելը այստեղ ճիշտ չի։ Հավելեմ, որ ասվածը ամենևին էլ ինքնանպատակ չէ, դա նոր եւ ավելի խորը խնդիրներից խուսափելու հնարավորություն է, քանզի սխալ ընտրած ակնոցը կարող է լինել ինչպես տեսողական, ակնային, այնպես էլ ինչպես պարզեցինք, ընդհանուր բնույթի գանգատների եւ խնդիրների զարգացման պատճառ։ Այնպես որ սիրելի կանայք, գոնե դուք այս պահին ունեք հնարավորություն անվճար սկզբունքով դիմել ակնաբույժներին եւ ստուգել նվազագույնը ձեր այսօրվա տեսողության համապատասխանությունը ձեր իսկ գրած ակնոցների հետ։ Հիշեցնեմ, որ ակցիան գործում է մինչև ապրիլի 7-ը։ Իդեպ, այցելելով ակնաբույժին դուք կարող եք գտնել նաեւ ձեզ հուզող տարբեր այլ հարցերի պատասխանները։ Իսկ մյուսները իհարկե կարող են դիմել իրենց տարածքային պոլիկլինիկաներում, այսինքն ընտանեկան մասնագետներին եւ հարկ եղած դեպքերում նրանք անպայման ձեզ կուղեկրեն ակնաբույժների մոտ։ Ակնային եւ տեսողական խնդիրներից խուսափելու համար սննդում օգտագործեք շատ միրգ ու բանջարեղեն, հատապտուղներ, չրեղեն, ընդեղեն, ընկուզեղեն, հացահատիկ, բուսական յուղեր, ձուկ, ձկան յուղ, կանաչեղեն, սող, սխտոր, սև դառը շոկոլադ, լոբազգիներ, ցիտրուսներ, ցածր յուղայնությամբ կատնամթերք, հատկապես հարկավոր են կալցիումով հարուստ տեսակները երեխաներին, հղիներին եւ կերակրող մայրերին։ Ես եկա այն եզրակացության, որ ակնոցները, որոնք որ դուրս էին գրվել նախորդ անգամ, պարզապես ինձ վնասել են եւ խանգարել են, բայց այսօրվա հետազոտությունից հետո ես կկրեմ կոնտակտային լինզաներ կամ ակնոցներ եւ միգուցե երեխա ունենալուց հետո լազերային վիրահատություն կանենք, որ ես պետք է հետազոտվեմ կրկին անգամ, երբ արդեն հղիությունը գնա դեպի իր գեղեցիկ ավարտը, այսինքն սկիզբը։
մասնագետի եզրահանգում Լայանայի մոտ ախտորոշվեց չոր աչքի համախտանիշ, փոքրիկ կարճատեսություն։ Նշանակվեցին արհեստական արդյունք, ակնոց եւ կենսակերպում առողջարար սովորությունների ձևավորում։ Իսկ չոր աչքի համախտանիշ կարող է լինել բոլոր այն մարդկանց մոտ, ովքեր ունեն տեսողական լարված կեսառիթմ, ապրում են բնակլիմայական չոր եւ քամոտ պայմաններում, ինչպես նաեւ օրվա մեծ մասը կենցաղում օգտագործում են օդորակիչներ կամ գտնվում են քիմիական նյութերով, գազերով ասենք, կամ նույնիսկ ծխախոտի ծխով լցված սենյակներում։ Չոր աչքի համախտանիշ կարող է լինել տարբեր տարիքի կանանց եւ տղամարդկանց մոտ, ընդ որում առողջ կամ հիվանդություններ ունեցող մարդկանց եւս։ Իհարկե, հարգելիներս, ավարտին պիտի ասեմ, որ մենք շատ ուրախ ենք Լայանայի համար եւ ցանկանում ենք նրան քաջ առողջություն, սուրբ տեսողություն եւ երջանիկ մայրություն։ Իսկ այս պահին ձեր ուշադրությանը ներկայացնում ենք հատվածներ մեր առաջիկա հանդիպումից։ Այսքանը ենք նախատեսել այսօրվա համար։ Մեզ նախկինի պես կարող եք զանգահարել 055 09 86 27 հեռախոսահամարով, գրել առողջություն շնիկ@tv.am էլեկտրոնային հասցեով, գտնել YouTube-ի եւ Facebook-ի առողջության էջերում։ Հետևեք մեր թողարկումներին, որպեսզի սովորեք ամենապարզ տարբերակով վախ հայտարարել ձեր առողջական խնդիրները եւ ամենաարդյունավետ տարբերակով լուծել դրանք մասնագետ բժիշկների միջամտությամբ։ Այնպես որ, մինչև նոր հանդիպում, ցտեսություն։